Չիայի սերմերը Լատինական Ամերիկայի հայտնի սուպերֆուդերից են, որոնք պահպանվել են մինչև օրս։ Չիայի ծննդավայրը համարվում են Մեքսիկան և Գվատեմալան, որտեղ այն աճում է ծովի մակերևույթից ավելի քան 1800 մետր բարձրության վրա։ Չիան եգիպտացորենի և լոբիի հետ միասին ազտեկների հնագույն մշակույթի կարևոր մասն էր։ Ենթադրվում է, որ սերմերի բարձր էներգետիկ հատկությունները լավ գիտեին հնդկական մեկ այլ մշակույթի կրողներ՝ մայաները, որոնց լեզվով Չիա անունը նշանակում է յուղոտ։ Ազտեկները և մայաները օգտագործել են Չիայի սերմերը որպես բնական էներգիայի աղբյուր։ Այդ իսկ պատճառով այն օգտագործել են նախքան ժայռոտ տեղանքով մեծ հեռավորություններ հաղթահարելը։ Չիայի սերմերը լինում են սպիտակ, սև, շականակագույն կամ մոխրագույն, տեսակների միջև տարբերություն չկա։ Չիայի սերմերը կալցիումի հիանալի աղբյուր են։ 100 գրամ սերմերը պարունակում են 631 միլիգրամ կալցիում, ինչը 2 անգամ ավելի շատ է, քան 1 բաժակ կաթում։ Այն կատարյալ է բուսակերների համար։ Չիայի սերմերը օմեգա-3 և օմեգա-6 չհագեցած ճարպաթթուների հիանալի աղբյուրներից են։ Սրանք կենսական թթուներ են, որոնք ապահովում են մարդու ուղեղի և սրտանոթային համակարգի բնականոն գործունեությունը։ Չիայի սերմերը ունեն հեղուկ կլանելու հատկություն։ Ստամոքսի մեջ մտնելով և ստամոքսահյութներ ծծելով, դրանք մի քանի անգամ մեծանում են, այդպիսով քիչ քանակի սերմերը կարող են երկար ժամանակ հագեցվածության զգացում պարգևել։